Խստորեն դատապարտում ենք 2024 թվականի փետրվարի 21-ին Փարիզում Հայաստանի վարչապետի հետ համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնի կողմից Ադրբեջանի դեմ առաջադրված եւ Հայաստանը միակողմանի կերպով պաշտպանող անհիմն մեղադրանքները։ Այս մասին ասում է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Նշվել է, որ բոլորովին անտեղի է խոսել այն հայերի իրավունքների եւ անվտանգության մասին, որոնք լքել են ադրբեջանական տարածքները սեփական ցանկությամբ եւ առանց բռնության կիրառման Ֆրանսիայի կողմից, որը շուրջ 30 տարի որևէ մեկնաբանություն չի տվել ադրբեջանցի իրավունքների մասին, որոնց իրավունքները խախտվել են, որոնք տեղահանվել են իրենց տարածքներից, որոնք ենթարկվել են զանգվածային սպանությունների։ Միևնույն ժամանակ, անդրադառնելով Ալմաաթայի հռչակագրի եւ որոշ քարտեզների շրջանակներում տարածքային ամբողջականության կարեւորությանը, ֆրանսիական կողմին ավելի օգտակար է հստակեցնել այն հարցը, թե ինչու հենց հակառակ նման համաձայնագրերի Հայաստանը չի դիմակայում շուրջ 30 տարի շարունակվող հայկական ագրեսիան եւ ադրբեջանական տարածքների օկուպացիային, ինչպես նաեւ ներկայումս Հայաստանը մինչեւ օրս օկուպացիայի տակ է պահում ադրբեջանական 8 գյուղ։ Գրեթե 5 ամիս առանց որևէ հրահրող գործոնի տեված ապակայունացնող Հայաստանին քննադատելու փոխարեն անթույլատրելի է Ադրբեջանին մեղադրել անհամաչափ պատասխան միջոցներ ձեռնարկելու մեջ եւ նման նախապաշարմունքները պետք է դադարեցվեն։ Մենք եւս մեկ անգամ հայտարարում ենք, որ Ֆրանսիայի նեն քաղաքականությունը, որն ուղված է տարածաշրջանում նոր լարվածություն ստեղծելուն եւ խաղաղության ու կայունության խոչընդոտելուն, արդյունք չի տա։